բակցությունը ղեկավարն է հայտ ներկայացրել, այժմ ձայնը տրվում է Զարուհի Փոստանջյանին, համեցեք դեկին Փոստանջը։ Հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, երեք մենք բոլորս ականատեսը եղանք, ինչպես հայ ժողովուրդը գնաց եւ քրվարկեց ոչ Սերժ Սարգսյանին, եւ ես դրա համար շնորհակալություն եմ հայտնում, որ նույնիսկ այն պարագայում Տիգին Փոստանջան, ներողություն, Տիգին Փոստանջան, ներողություն, ներողություն, դեռ մի անջատեք, ես ձեզ խնդրում եմ, մի րոպե դալիճում ներողություն, խնդրում եմ Տիգին Փոստանջան եւ բոլոր պատգամավորներին, խոսենք բացառապես օրակարգի վերաբերյալ, եթե դուք այդպես շարունակեք, դուք խախտելու եք ազգային ժողովի կանոնակարգ օրենքի կետերը, խնդրում եմ ամեն ինչ ասեք ըստ օրենքի, եթե ունեք հայտարարություն, վաղը հայտարարությունների ժամ կա, եթե ես իմացեց հնարավորություն կտամ, դուք խոսեք, բայց եթե պետք է խոսեք էլի օրակարգից դուրս, ես ստիպված եմ լինելու շարժվեմ օրակարգի հետ կապված, համեցեք Զարուհի Փոստանջան։ Դուք էստեղ ցենզր չեք, դուք չգիտեք ես ինչ եմ ասելու, ուրեմն անջատել, հետևաբար դուք իրավունք չունեք ընդհատել եւ անջատել անջատել եմ արդեն, Սեդրակ Սարոյանը հանում է իր մտքերի փոխանակությունը, Լևոն Զուրաբյան հակ